սկսվեց մեր դժվար ապրելու ժամանակները։ Չեմ կարող պատմել, թե մենք ինչ ենք տեսել եւ ինչերի մեջով ենք անցել։ Օրերով, ամիսներով հոսանք չենք ունեցել, սնունդ երեխաները չեն ունեցել ու իրան դա ընդհանրապես չի հետաքրքրել։ Իմ սրտում այն ցավնա, որ այդ ամենիջի հետևանքները իմ երկու երեխաների հիվանդության պատճառն են դարձել։ Ես ոչ ոք չունեմ, ես եւ իմ երեք երեխաներն։ Իրենք բոլորն էլ հրաժարվում են երեխաներից, մեզ են մեղադրում եղբոր մանվան մեջ։ Սա է իմ կյանքը։ Թմբիր թմրանյութերից հետո այսօր երեկոյան կիսապատկուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։